Նորաձևությունը ավանդականի եւ արդիականի հետևողական շարունակությունն է։ Բարև, Արցախի հանրային եթերում մունքն է նորաձևության եւ ապագայի նախընտրությունների տեսլականով։ Ֆայինա Հարությունյան, ոչաբան։ Ողջույն, պրիվետ։ Ինձ ես։ Ելեմ լավ տոնսս հպարտում։ Հատկապես այս քո նորաձևության տանը Իտալիայից քո հաջողություններն եմ կիսելու։ Շնորհակալ եմ, որ դու միշտ ուշադիր ես իմ հանդեպ, ուշադիր ես իմ հավաքածուներին ու միշտ ճիշտ խոսքեր ես ասում, ոչ թե ուղղակի լավ բաներ ես ասում, ճիշտ բաներ ես ասում, շատ շատ գնահատում, շատ սիրում եմ քեզ։ Փոխադարձ։ Ինձ համար Ֆայինա բրենդը շատ սիրելի, նախընտրելի է եւ կարելի ասել, ես բացահայտել եմ քեզ, քո առաջարկած հայկական արտադրությունը ճանաչելով քեզ ու բացահայտելով ինձ նաեւ։ Հետաքրքիր է, թե ինչպես Մարաղայից մինչեւ իտալական պոդիումներ եւ այսօր հայկական հայտնի բրենդ, ոչ միայն հայկական իրականություն, նաեւ Հայաստանից դուրս։ Նո, մի քիչ շատ տենց սիրուն ասեցիր Հայաստանից դուրս, դեռ նոր ենք սկսում, դեռ ինչ-որ ճանապարհ անցնելու, որ տենց վստահ ասեմ, այո, Հայաստանից դուրս, բայց փաստորեն արդեն այդքան տարի հետո կարողանում ենք մասնակցում ենք տարբեր տենց միջոցառումներին, մեծամասշտաբ հայտ ներկայացնող համաշխարային հնչեղության։ Դու առաջի փորձներ Միլանում, առաջի փորձներ ընդհանրապես Եվրոպայում ցուցադրվելու, հա, մենք անում ենք վաճառքներ, մենք ունենք անհատական պատվերներ, մենք վաճառվում ենք Լոս Անջելեսում, բայց ցուցադրություն Եվրոպայում նորաձևության մայրաքաղաքներից մեկում, իհարկե, դա շատ մեծ բան է մեր բրենդի համար, մեր թիմի համար։ Շատ սենց հուզված էինք, միջի հիմա մի քիչ չենք հասկանում ինչ էր, արդեն մի քիչ որ այդ էմոցիաները անցնում, արդեն հասկանում եմ, որտեղ պետք է ավելի լավ անե, ավելի վատ եւ այլն, բայց գնում ենք դեպի ապագա։ Հստակ։ Իսկ Մարաղայում երբևիցե պատկերացնում էիր, որ գլինի այսպիսի երազանք, եւ եթե հետ են գնում, իհարկե ցավալի իրողություններ կան եւ ցավոտորեր կան, եւ դա առաջին Արցախյան ազատագրական պատերազմն է եւ այսօր նաեւ Արցախի առօրյան է։ Կփորձեմ այսօր այդ ծանր բաները չհիշեմ, չգիտեմ ինչքանով կստացվի։ Չեմ ուզում ընդհանրապես, որ մենք ոչ թե մոռանանք, այլ մի խոսքով չեմ ուզում մոռանանք, բայց դրա մասին չեմ ուզում հիմա խոսանք։ Մարաղայում ես եղել եմ շատ փոքր առաջ դասարանի երեխա, բնականաբար չեմ մտածել, թե ինչ եմ անելու, ինչով եմ զբաղվելու, բացի ուղղակի երջանիկ մանկությունից։ Քանի տարի է, որ դու արդեն այսպես քայլ առ քայլ կարելի ասել մոտենում ես քո երազանքին։ Նու շատ արդեն վաղուց, ես 2005-ին Ղազախստանից, այսինքն Մարաղայից մենք գնացել ենք Ղազախստան հայտնի պատճառով, բնականաբար, ու արդեն 2005-ին վերադարձել եմ Հայաստան, 2007-8-ին սկսել եմ այս ամեն ինչը։ Չեմ կարող ասել, որ 7-ից ես արդեն բրենդ է, չէ, ես 7-ից փորձում եմ հասկանալ բաներ, կա որ միչև հիմա եմ փորձում հասկանալ ու սովորում եմ, բայց լիարժեք էր 2010-ից, արդեն 12-ի, որ ես զբաղվում եմ ու աշխատում եմ իմ բրենդով, փորձում եմ գտնել ինձ, իրականում այդ շատ տենց չի, որ դու բացում ես ու ասում ես բրենդ ես, դու ամեն անգամ, ամեն սեզոն, ամեն մտքում ես, ամեն տարի իմ բրենդը ավելի եմ շտկում, ավելի եւ որակապես եւ այլն։
Եվ ասելիքով, որովհետև ես ակամայից երբ նայում եմ ինչ եմ գրում Faina brandից, հասկանում եմ եւ տեսնում եմ այդ փոփոխությունը եւ իհարկե միանշանակ, որովհետև դա չի զիջում, այսինքն հանգիստ գրում ենք եւ եթերում, եւ եթերից դուրս տոնական օրերին եւ առհասարակ առօրյայում, այսինքն Faina-ն այսօր հասանելի է առօրյայում ամենուր, ամենքիս, բայց նորաձևության հիմքում ի վերջո Մարաղային եւ մանկության գույներն են։ Այն երջանիկ մանկության գույներն են, որ ակամայից նորաձևության տեսության հիմքում ասում են դա արժեքային վերլուծություններն են։ Ի վերջո մեր նիստուկացն է, մեր ավանդույթներն են, եւ կարծում եմ նաեւ այսօր երբ խոսում են նորաոճ կամ նորաձևության մասին, շատ հաճախ ասում են էկոլոգիապես մաքուր նորաձևություն, դա անում էին մեր տատիկները, ոչ մի բան ավելոր չէին թափում, ու ինչ որ աքսեսուար էին դնում, ինչ որ ծաղիկ էին պատրաստում, այսինքն այս ամենը ես տեսնում եմ Faina brand-ում այսօր, եւ նաեւ այդ մտածողությունը կա, այսինքն մի քալ առաջ էին դեռ մեր տատիկները տարիներ առաջ, հա, իմ տատիկի մաման, պրաբաբուշկան, նենեն, հա, մենք նենա ենք ասում, չգիտեմ ոնց են ասում, տենց էլ ասում են, հա, ինքը շատ շատ սիրում էր այդ կարումը, իմ կուկլաների յուբկաները, причём բոլորը նույն ֆորմային էին, երբ ուրիշներ կարում, այսինքն հեշտ նա վիրովիչ կերս ենց ձգվում էր, այսինքն ֆորմայր ստանում, ինքներ ինձ այդ սովորացնում, ու ես այդ ժամանակ այդ մի հատ յուբկան կարել գիտեի, ու շատ ուրախանում եմ բոլորին ցույց էի տալիս, ինչ յուբկա եմ կարում, ինքը շատ վշիվկա գործել շատ էր սիրում, ես հիշում եմ իրան, հա, իր ասեղնագործությունը, հիշում եմ ոնց էր ասեղով այդ սիրուն ուզորները ստանում, իմ տատիկի քուրիկն էլ այն թվերին մոդելիեր էր, անունը Էմմա, բայց ինքը ավելի շատ ինքը Երևանը ամուսնացել, Երևանում ապրել, բայց ես շատ հիշում եմ, որ ամառները գալիս էր եւ այլն, այդ սիրուն ինչ որ բաներ էր իմ համար սարքում, այսինքն մի գուցե что-то наложилось в памяти, ես չեմ կարա ասեմ, ես չեմ ուզում ասեմ, ինձ թվում է դա ես կարողա չեմ զգում, կարողա դիմացինը զգում է, բայց այն ինչ որ մանկությունում դու տեսնում ես, դա միանշանակ откладывается в памяти, в ДНК եւ այլն։ Այսօրվա եթերին է պատրաստում շապիկներ կան հստակ գրություններով, նաեւ ընդգծված ինչ որ էլեմենտներով, որոնք արցախյան են կամ հստակ հուշում են արցախի հասցեն։ Այդ ինձ թվում է բոլոր արցախցիների մեջ կա, ու դա կապչուն իրանք ծնվել են Արցախում, ապրել են Արցախում, չէ, բայց այդ ինչ որ մի հատ այն ստերժին, որ այդ արցախյան հարուստ գույները կան, հետաքրքիր է նաև ձեր ընտանեկան ավանդույթները, ինչ եք ուտում, ինչ եք պատրաստում, Մարաղայում ամենա համով ճաշ, որ քոքիմքին հիմա այիմա որ խոսում ենք, մտովի հիշում ես եւ օյ, մի քիչ արցախյան չէր այդ կանելու ուտելիքը, որովհետեւ օրինակ papa-ս մաման ռուս էր, ես իրանց տատիկի papi-ի տանը ավելի շատ ռուսական բաներ էի ուտում, իսկ ես մյուս տատիկս Սարովից էր, ու ինքը ընդհանրապես ինչ-որ ուրիշ է, իսկ իր քույրը եւ այլ իրանք գալիս են, իրանք Վրաստան էին ամուսնացել, վրացական ուտելիք են ուտում, դոյս մենք չի եղել, որ շատ հստակ տիպիկ Ղարաբաղի, չէ, շատ տարբեր բան է մանկություն, մանկությանը փորձել, բայց քանի որ ես շատ վատ ուտող երեխա էի, ահա որ միջև ինստիտուտ ես ամեն կիլոյի համար նվեր եմ ստացել, որ դուք պատկացեք ինչ տիպի հաց չեմ գրել, ընտանիքում ելել շատ դաժան, որ Faina-ն հաց է գրել, ցաղցեղը քննարկում էր, որ հաց է գրել, ոնց միջոցառումներ էր կազմակերպվում նրա հետ կապված, եւ վերջապես ինչ էր ուտում, ես սիրում եմ միս, ես միջև հիմա եմ սիրում միս, այսինքն ես իմ օրը առանց միս մի քիչ չեմ, լավ չեմ զգում ինձ հիմա, դա էլ ես եմ տես, վատանում եմ, եթե միս չեմ ուտում, ու տատիկս ու տատիկիս քուրիկը երբ որ ամառը գալիս էր, ինքը միջև նոր տարի համարյա մնում էր սեպտեմբեր, շատ էր սիրում Մարաղայում անցկացնել, ինքը միշտ սարքում էր իմ համար քյաբաբ, բանով ни через мясорубку, ածեցում էր, այսինքն նրան սոկով, հա, պարտադիր, ամեն օրից գալիս է դպրոցից, կամ ինքը սարքում էր իմ համար քյաբաբ, կամ սարքում էր տենց ինչ որ խորոված, դուսի էս երեխեն միսերոտ, որ ասեմ ես կերել եմ տենց, չէ,
Չեմ սիրել, միայն միս։ Ժենգյալով հացել չես սիրել։ Ժենգյալով հացն ինձ մոտ չի քնարկվում, այդ սոս կա, մալակո, ժենգյալով հացը։ Այդ բանում կոմպլեկտանաբոր է, չեմ քնարկում, այդ միշտ կար։ Ես ժենգյալով հացի պրոցեսն էի սիրում։ Ընտանիքով եք հավաք։ Ու տատիկս, որը բանը կանաչին կտրատում էր, այդ իմ համար ամենասիրած տեսարանն էր, որտեղ ինքս շատ ինձ թվում էր տենց պետքա կարողանաս։ Երևի հիմա ես հասկանում եմ, որ դա ընդամենը, բայց իմ ինձ թվում էր, որ այդ շատ ինքը յուրահատուկ ձևա կտրտում, շատ էր այդ բանը կանաչի, ու ինքը սենց լավ դանակով ի աբաժալ այդ process, մեկ էլ ֆարշի process, այդ երկու թոնով հաց թխում էիք։ Մենք թոներ չունեինք, չէ, չունեինք, չեմ հիշում թոնրով հաց, կարող է հարևանների տանը տեսած լինեմ, բայց այդ չեմ հիշում, բայց շատ եմ հիշում, որ մարաղան խլեբա պիկարնյա, հա, ու կար ինչ-որ ժամ, որ տիպը գիտեն, առավոտ այս ժամին թարմ հացա, ու ինձ միշտ ուղարկում են հաց առնելու, ու ես հիշում, դե մարդիկ հավաքվում են գյուղի կան, նայեք իրար հետ զրուցում են, արդեն բոլորը գիտեն այդ ժամը, հավաքվում են, զրուցում են, հետո մարդը իր հացը վերցնում, գնում էր։ Իմ համար էլ շատ մեծ process էր, որովհետև ես երևի ամենապուճուրն էի, չգիտեմ ինչով էր պայմանավորված, ինձ միշտ ներս էին կանչում, որ մեջից ընտրեմ հացը, այսինքն չեմ, չգիտեմ խի, ու ես շատ լավ է հիշում եմ, սենց հացերը դասավորած, ես սենց շատ երկար, ինձ թվում էր, ես շատ կարևոր գործ եմ անում, ու շատ ամենահամով հացն է վերցնում, չնայած բոլոր հացերը նույն են եւ այլն, բայց ինձ այտենց կանչում են, ասում են ֆայիչկա, եկստե, ֆայիչկա մտնում էր, ոնդեղից մի հատ հաց էր վերցնում։ То есть այդ իմ ուտելիք ու այդ ավանդույթի մասին, ընտանիքի ավանդույթի, փոքրին սիրել, կարևորել, արժևորել, մեծարել, եւ կանացի փիլիսոփայություն էր, որ կանայք ողորթում։ Ես էս առաջինը գնում եմ ու ամենը լավ հաց ասում են դու ընտրի, գալիս է տուն տակ հացով, տատիկը դնում էր կարակը, ես հիշում եմ կարակը, ռուս տատիկի այդ ժամանակ արդեն, то есть պապայիս պապայի տանն էինք ապրում, ինքը հետաքրքիր ինչ-որ բաներ էր անում, ով բնականաբար հետս խոսում է ռուսերեն, ու սովորացնում էր ինչ-որ ռուսկի նարոդնի պեսնի, ու իր համար դա շատ կարևոր էր, որ ես դա իմանամ, ու շատ հետաքրքիր միշտ պատմում էր Ռուսաստանի մասին, իր քաղաքի մասին, որտեղից է ինքը, ու պատմում էր ինձ ինչ ծաղիկներ կան, ու ես ինձ թվում էր դա ինչ-որ ֆանտաստիկ հեքիաթային աշխարհ։ Իսկ դու այսօր պատմում ես քո երեխաներին, աղջկան, որդուն մարաղայի մասին։ Հենց մարաղայի չէ, որտեղ իրանք հենց դա չեն հասկանա, Արցախի մասին, ու հետաքրքիր է, երբ որ ես խոսում եմ, իրանց հետ իհարկե չեմ խոսում, ոչ թե դա հիմա շուտ է, մի քիչ կմեծանան, կհասկանան, հիմա կխառնեն ուղղակի, ինձ թվում է, որովհետև ռուսերեն, անգլերեն, հայերեն խոսում են, արդեն խառնում են, մի հատ էլ եթե բարբարը ավելացնեմ, կարող է մի քիչ դժվարանալ։ Հասկանում ես ժողայնանալու պահին բարբար։ Դե կան հատուկ բարեր, որ միայն այդ не переводимые игра слов, этот տենցեն իրանք լսում, կամ չգիտեմ, բիրի камеры можно, бать, вот, типа, еще в это, такие какие-то у меня есть, Венес была Мишеляв, я не знаю, откуда эти слова, бать, я стыц анантат, Иран асум им, у Энори Ахчика с асум им, маме от Капат, мы с Дуквон цек асум, асум им цовурацра, тэнц паркац им кирарет хосум им, гэть, хекя ты жама, пан, барбара им кусум насирум, ну, шум ас эти ексте, хунцус, ну, ми кани бан им кагити, воритав, քանի որ իմ ծնողները ստեղ չեն ապրում, իրանք բարբարով չեն կարում խոսան, ու մենք ապրում ենք Երևանում, սա շրջապատը քրական հայերենով խոսում, բայց իմ ընկեր Անդրեն, երբ որ գալիս է մեր տուն, երկիչ Անդրեն բնականաբար խոսում է իրանց հետ տենց, ու իրանք, այսինքն այդ այն բարերը, որ իրանք գիտեն բարբարով, դա благодаря ему, ինքն է իրանք սովորացում, իմ վրա ճղայնանում, որ դա պետք է խոսած բան ասում, բայց հենց չէ, մենք պետք է արդեն համութա խոսեք, գիտեմ չեն տտտտտ ինքը այդ մի քանի հիշպենես, причём տենց Ստեփանակերտսկի, իրանք տենց գիտեն, մարաղ ռեակցիայով չգիտեն, մարաղ ռեակցիան դա մի քիչ բարդ է, ես էլ եթե երևի դժվարանա, ես նոր ունեցել եմ հաճախորդ Արցախից, երբ որ մենք խոսում ենք բարբարով, ասում են՝ «Քորտեղից եք, ուրիշ ձև եք ասում»։ Ու ես միշտ երբ որ ինձ բարբարից հարցնում են Երևանում, ես ասում եմ՝ «Դու մենք իրարսկի»։ Միշտ չէ որ հասկանում, որ մենակ դու հասկանաք, բայց դա դիմնոշիկ тяжело։ Ու Նիկան ասում է, «Մամ, ո՞նց եք ասում, տիպ արի ստեղ»։ Ասում եմ, «Եկստե»։ Նա մեկ էլ ինքս էլ սաղ լսեց, լսեց, ասեց, «Մամ, օրինակ, որ պետք ասեք, помогите люди»։ Ո՞նց եք ասում, помогите люди։ Իրա դու ես, թե շատ նույնն է, обязательно испортить языке, որ ասում եմ,
Բավական Միքջան, մի քիչ կմեծանաս, կհասկանաս, բայց իհարկե պատմում եմ, իրանք գիտեն, ձեդո, բաբոն, իրանք մաման, որ զանգում է Skype-ով, իրանք տենց են խոսում, ու Նիկա միշտ ասում է, որ դու մամայի հետ զանգում ես, ուրիշ ձև ես խոսում, որ մենք չհասկանանք, ասում դե, դե սովորի, որ հասկանաս։ Իհարկե Անդրեի մասին խոսեցի, ձեր ընկերության մասին, սոցիալական էջերից էլ պարզ է, և բացի այդ, որ Անդրեին համերգները ունենում, մենք տեսնում ենք նաև հատուկ քո ձեռագիրը, հատուկ Անդրեի համար կարված, մտածված, սա յուրատուկ մտածվածն է։ Այսինքն, բայց նաև սա այն սերն է Արցախի հանդեպ կամ Արցախից տարածվող։ Մենք ունենք շատ իրար նման բաներ, այսինքն այդ Արցախից է, երևի կամ լեզուն է, կամ մենք իրար ինչ-որ բան կարանք շուշուտ թաքուն ասենք, որ երկուսով մենակ կհասկանանք արագ, կամ ուտելիք ինքը ինձ կարազանգի, ասի մաման սարքել է, չգիտեմ, ինչ-որ բան, հիմնականում իրանց տանը, այ իրանց տանը, ուտում ես ճիշտ ուտելիք, հա, ճիշտ արցախյան, հա, իրանց տանը ես այդ ցախփորձում, ուտում բաներ կա, որ ինքը ինձ ասում է սարքի, ասում ես մենք չենք կերել փոքր ժամանակ, ինքը իմ վրա իջխանանում ասում, չեմ հասկանում, այդ մարաղը այդպես բաներ չի, ասել եմ մարաղը, որ հիմնական ֆրանսիսկի կողնի է, ես ոնց բացատրեմ, ու մենք միշտ այնց, այսինքն իր հետ ես ունեմ շատ նման բաներ, այդ շատ իզնուտրի, понятно, այդ մունք-մունք, այ մունք-մունք դրանը իր հագուստը դրա համար շատ հեշտ է ստացվում ու շատ պարզ հասկանալի ու չեմ փնտրում հատուկ թեմաներ։ Ես գիտեմ իրան ինչ դուր կգա ու ես գիտեմ, որ միգուցե այդ հենից որ ես հիմա իրան առաջարկում եմ, ուրիշ երկիչ կարող է չհասկանա, չընդուներ, կամ ասեր ես տիպ ինչի համար։ Հա, բայց Անդրեին ասում եմ, ինք ասում եմ, դավայ մի հատ էլին սովորացնում ես հերոս, բան բացատրում եմ, լիքը բան ես իրականում իրանից եմ իմացել։ Ուրեմն համագործակցությունը շատ արդեն ավետ է։ Եվ նշեցիր, որ Անդրեի հետ հեշտ է ստացվում, նաև մտքեր, գաղափարներ, բայց մեծ հաշվով նորաձևությունը ասելիք է։ Սա քո ինքնարտահայտման ձևն է, քո ասելիքն է, նաև ինչ որ առումով թելադրանք է, ճաշակի կամ մտածողության, ներքին մշակույթի։ Եթե դու անում ես քո հավաքածուն, հա, բայց եթե դու ունես հատուկ ինչ-որ մարդու համար, պետք է իրանն էլ այդ հագուստի մեջ լինի։ Այո, ամեն դեպքում կա ամենտեղ ֆայնա, քո հավաքածուից սկսած եւ միջև անհատական գործ կամ աշխատանք։ Միանշանակ։ Այս աշխատանքի մեջ աշխարի տարբեր անկյուններում, որքան էլ որ համեստորեն ասում ես, նաեւ բաց ենք փակագծերը, իհարկե պատվերներ կան։ Այստեղով դու ներկայացնում ես քեզ եւ Made in Armenia, այսինքն հայկական է։ Ինչ զգացողություն է այդ քեզ համար։ Սկզբից, ամենասկզբից ինձ ասում էին մի գրի Made in Armenia, որովհետև հաճախորդ է, դա 10-ականի տարի առաջ եմ ասում, այն ժամանակ չէին գրում, ու ես այդ միշտ ասում եմ, ինչ-որ ինձ չեմ գովում կամ նեղանալու բան չկա, այդ ժամանակ չէին գրում Made in Armenia, ու ինձ ասում են, մարդիկ չեն սիրում, դու պետք ասես, ինչի եմ կտորի իտալական ա, չգիտեմ, տենց ինչ-որ բաներ պետք ասում եմ, բայց սուտ ա, այսինքն, օքեյ, կտոր իտալականն է, բայց դա կապ չունի։ Բայց կարող է հայկական միտքը։ Կարող է հայկական, արտադրված է Հայաստանում, արտադրված է երբոր Իտալիայում, դա չի նշանակում, որ կտորը կարող է, կարող է չինացիկ է նստում կարում, նո պրեմիերո։ Դա արտադրված է Հայաստանում, ու ես ուզում եմ դրա մասին իմանալ։ Ու շատ հպարտանում էի, իհարկե։ Հիմա էլ, երբ որ շուտով կարող է, հիմա չեմ ուզում ասեմ, մի հատ երկչու է հետաքրքիր իմ շորով նկարահանվել, դեռ չի կարելի ասել, եւ այն շատ սպասում եմ, ու ես շատ հպարտանում եմ, որ ոչ թե ինքը իմ նահակել, ես շատ ուրախ եմ, որ ինքը հայկական է, միգուցե սկսի նայել արդեն մեր դիզայներների վրա, պարտադիր չի մենակ իմ։ Բայց կար ժամանակ կամ կա արդյոք մտահղացում, որ դու ազգային տարազային մեր համակարգին կանդրադառնաս, որովհետև քիչ թե շատ ինչ որ բաներ, եթե ուշադիր լինենք, կգտնենք։ Ես համոզված եմ, որ դու ինչ որ բան բեղում ես, հետաքրքրվում ես, եւ այսօր քան երբեւե հաշվի առնելով նաեւ քո ակտիվությունը Արցախը հանրայնացնելու, քարոզելու եւ սիրելու, այո, ոչ միայն Հայաստանը, հայրենիքը, զգում եմ, որ այսինքն դա կամ քո մոտ պիտի հասունանա ու պրոդուկտի տեսքով ներկայացնես արդեն։ Ես արդեն մի տարի պրոյեկտ ունեմ գրած, ես մի տարի ուսումնասիրում եմ մեր հագուստը, դա չի լինի, ես չգիտեմ, աստված առաջ հուսով եմ գառնանը անեմ այդ հավաքածուն, հիմա չեմ հասցնի, դուք գիտեն, մի քիչ բարդ բաներ կա, տեխնիկական, կարելու է, ֆինանսական եւ այլն,
Հավաքածուն Արցախի մասինա, Արցախի հագուստի մասինա, չգիտեմ ոնց կստացվի, Արցախցի կնոջ մասինա. Սպասում եմ դեռ մի քանի ֆինանսի հարցեր ունեմ լուծելու և շատ կարևոր մարդկանց հետ, արվեստագետների, ազգագրագետ. Իրանց հետ եմ զրուցում, ծանոթանում եմ, նայում եմ, որ սխալ բան չանեմ. Չեմ սիրում, որ անում են ուղղակի հագուստ վրան ինչ-որ տենց մի հատ մի բան են նկարում, չէ, դա պետք է հասկանաս նախ ինչա նշանակում, խես դու դա նկարել, իսկ մեր պատմության ամեն մի դետալ նշանակություն ուներ, այսինքն վերցնես խալուց կպցնես տեղ, չգիտես դա ինչա նշանակում, դա մի քիչ իմ կարծիքով սխալ է, ես չեմ անում, ինքը չի լինի տարաս-տարաս, բայց ինքը լինելու է շատ արցախյան կնոջ մասին, իսկապես երբ կարդացի Իտալիայում եւ տեսա այդ ցուցադրությունը, հուզում ակնհայտ էր եւ կարծում եմ բոլորիս համար, այսինքն երբ մենք յուրաքանչյուրս վերաբերենք այդպես միմյանց եւ կիսենք այդ հաջողությունները, կարծում եմ մենք շատ գործերում կհաջողենք, կարի-կարի պես այսպես կշարունակի շղթան, պարտադիր չի ունենք ուրիշ տարբերակ եւ մեծ հաշվով նորաձևության պատմության եւ հարասարակ նորաձևությունը հուշում եմ որ թելադրում է հանրային դեմքեր են հակնում, քաղաքական դեմքեր են հակնում եւ այն երկրները, ովքեր քաղաքական առաջնայնություն ունեն։ Հնարավոր է մի օր նորաձևության միջոցով մենք ինչ որ քաղաքական առաջնության կամ առաջնահերթության հարցում կարողանանք մեր երկրի շահերը ել ավելի շահեկան դիրքերից ներկայացնել։ Մեր երկրի շահերը մենք պետք է ամեն ասպարեզում փորձենք առաջ տանենք։ Դա կապ չունի, մի քիչ համաձայն չեմ, որ այն երկրները, որը չէ, այստեղ շատ կարևորը մենք իրար հետ միասին անենք, երբ որ վրացի դիզայներները ամբողջ աշխարհով կարողանում են վաճառվել, իրանց ցույց տալ ու իրանք հարգի են, դա ոչ միայն մի դիզայների աշխատանքը, դա դիզայներների, պետության եւ Սփյուռքի օգնությամբ արվում։ Դա չպետք կարվի ուղղակի գումար աշխատելու համար, դա պետք է շատ հստակ լինի նպատակ, շատ կոնկրետ պլան գրված ու աշխատել, դա պետք է լինի մեր կոնյակով, մեր հագուստով, մեր խալիներով, մեր երաժշտությամբ, այսինքն իրականում այդ բոլորս իրար հետ միասին կոնկրետնա շատ հստակ պլանով պետք է շարժվենք առաջ, ոչ թե ինքը գնաց, խի ինքը գնաց, բան օթերը փակենք, իմ բանը գնա, իսկ իրանը սենց այդտեն ստատուս է գրել էս մեկի մասին, ուրեմն սրան սիրում ասեն չի սիրում, այո, այդ սախ կա, բայց եկեք մի հատ ունենանք վերջապես նացիոնալնեի ձե իքնիի նադիցի բոլոր միասին։ Եվ վերջապես տարիները եթե ամբողջացնում ենք, ինչպեսին ես տեսնում 5 տարի հետո ասենք, կամ լավ 1 տարի հետո Fine Brand-ի գիտեք առաջ խաղացումը ասենք, կամ ես վերջի 4 տարվա մեջ 4-3 COVID, պատերազմ եւ այլն, ես հասկացել եմ, որ պետք չի պլանավորել ոչ մի բան, մաքսիմում մի շաբաթ անկեղծ, ես կան երազանքներ, բայց պլան հիմա այս պահին հաստատ ոչ մի պլան չունեմ, ունեմ երազանք անել հավաքածու, ունեմ երազանք վաճառվել տարբեր երկրներում, ունեմ երազանք ցուցադրություններ անել եվրոպական եւ ամերիկայում, ռուսաստանում եւ այլն, բայց ինչպեսին եմ ես տեսնում, չգիտեմ։ Ես երազանք ունեմ, որպեսզի խանութ ունենաս կամ նորաձևության տուն ունենաս Արցախում։ Կլինի ուրեմն։ Անկեղծ ասած, այս օրերի մասին երբ խոսում ենք, իհարկե տեսախցիկի առաջ երջանկությունն էլ ենք ավելացնում, պետք չի խտացնել գույները այն իրականությունում, ինչ ապրում ենք, բայց նաև military ոչ, այսինքն այդ սիմվոլական ոչը գրեթե ամենուրի աշխարհի տարբեր անկյուններում, եթե տեսնում ենք, որ նաև աշխարհն այլ հանգիստ չէ, հնարավոր է նման հավաքածու կամ առուրեմ էլ ինչ որ առումով իմ բրենդը հիմա կիսած է, ես ունեմ 2 գողություն, Faina եւ F by Faina, հիմա շատ հստակ եմ իրանց կիսում ու շատ հստակ եմ աշխատում իրանց տարբերելու ու տարբեր ոճի լինելու, Ֆայնան դա երեկոյան, կոկտեյլային, կանացի, շքեղ հագուստ, F by Ֆայնան դա ամենօրյա հետաքրքիր լուծումներով հագուստ, այս նոր հավաքածում F by Ֆայնայի կնկատեք շատ գրպաններով, նաև այսպիսի հետաքրքիր լուծումներ էլ կան, այո, ու բայց վառ գույներով, այդ military ոճից ֆորմանա պահած,
շատ գրպաններ, հագուստ, տհար, մարավետ եւ այլն, բայց գույնային, օրանջ, մալինա, որտեւ ես ուզում եմ, որ մենք վերջապես ունենանք գույն։ Էլ չեմ ուզում ոչ մի միլիլիտրի հագուստ։ Եվ ֆայնա, նորից դառնում ենք մունքի գաղափարին։ Մունք-մունքը, եթե իսկապես մեր տեսակին ենք եւ շատ մեզ նման ենք ու շատ ամուր ուժեղ ենք։ Իհարկե այսօր այս շքեղությունը էկրանից շատ հեշտ է տրվելու, ներկայացվելու, բայց այս ամենում տքնաջան աշխատանք է, երկար տարիներ տքնաջան աշխատանք, նվիրում, հիասթափություն, ցավ, երջանկություն, արարումի երջանկություն, ամեն օր։ Այո։ Եվ ինչ կասես դու նրանց, ովքեր այս պահին երազանք ունեն եւ Արցախում են։ Երազանքը այնպիսին է, որ հենց այնտեղից են նաեւ գեներացվում գաղափարները, մտքերը, ճիշտ նաև ենթագիտակցության մեջ նստված տեսակը։ Ես ցանկացած երազող մեկին ասում եմ՝ միշտ երազի ու միշտ առաջ գնա։ Իսկ արցախցի մեր հերոստատիտորն, որ հիմա մեզ նայում է, մեզ ուղղակի չի սազում։ Վперёд։ Պինդու առաջ։ Այո։ Շատ շնորհակալություն։ Ապրես։ Եվ իհարկե հուսամ շուտով կլինի Արցախում նորաձևության։ Արցախը պետք է լինի ուժեղ, կայուն, ու մենք բոլորս պետք է մի ներդրում անենք Արցախում, միանշանակ։Նորաձևությունը կոմերցիոն մեխանիզմ լինելու զատ գաղափարական եւ արժեբանական համակարգ է, ճիշտ մունքի գաղափարի պես։